Բարև ձեզ, Երևան Յավականու հարգարժան անդամներ, բարև ձեզ հարգելի գործընկերներ, 2020 թվականի մարտի 19-ին Երևան Յավականու 4 նստաշրջանի երկրորդ նիստի աշխատանքներ մասնակցում են Յավականու 44 անդամ, քվորում ունենք, նիստը հայտարարում են բացված։ Մինչև նիստի բուն իմաստին անցնելը երկու խոսքով ուզում եմ դիմել մեր համակաղաքացիներին։ Հարգելիներ ես, սիրելի երևանցիներ, սիրելի հայրենակիցներ, բնականաբար դու գիտեք, որ այս պահին գործում է Հայաստանի Հանրապետություն արտակարգ դրություն և ըստ դրա կան որոշակի կանոններ և արգելափակումներ, որոնք մենք պետք է պահենք, բայց բացի դրանից, բացի այն օրենքներից, որոնք գրված են թղթի վրա, կան չգրված օրենքներ, որոնք մենք նույնպես պետք է պահենք։ Մենք պետք է ցուցաբերենք շատ բարձր սոցիալական պատասխանատվություն և այսօրվա իրավիճակի արագ ընթացքը, այսինքն երբ այս դրությունը ավարտվի և արագությունը այդ ավարտի, կախված է բոլորիցս։ Եվ ես կխնդրեմ բոլորին, որպեսի ամեն մեկ իր տեղում նպաստի այս ամեն ինչին։ Ինչ որ պահանջվում է պետությունից, ինչ որ պահանջվում է համայնքներից, Երևանի քաղաքապետարանից, մարզպետարաններից, դա ամեն ինչ արվում է, բայց առանց ամեն մի Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասնակցության, բնականաբար մենք արդյունք չենք ունենա։ Այսօր շատ կարևոր է գիտակցել, որ ոչ միայն այս վիրուսը, այլ ընդհանրապես բոլոր վիրուսները, որոնք կային միջև նաև կորոնավիրուսը, իրենց հետևանքները ունեին, և մենք դա բոլորս գիտենք։ Մենք ինչ կարող ենք անել ինքներս, մենք կարող ենք ինքնապաշտպանվել, և ամենակարևորը նաև մտածել դիմացինի մասին։ Ես խնդրում եմ բոլորին, որպեսի հանրային վայրերում, այն է, տրանսպորտում, խանութներում և այլն, մարդիկ կրեն դիմակներ։ Ինչու է սա պետք։ Առաջին հերթին սա պետք է ոչ թե դուք ձեզ պաշտպանեք, սա շատ կարևոր է, խնդրում եմ սա ֆիքսենք, սա պետք է նրա համար, որպեսի դուք պաշտպանեք ձեր դիմացին ձեզանից։ Շատ հաճախ այս հիվանդությունը, և ոչ միայն այս հիվանդությունը, նաև այլ վիրուսներ, լինում են ասիմպտոմատիկ, այսինքն սիմպտոմները բացահայտվում են շատ ուշ կամ ընդհանրապես կարող են հիվանդության ընթացքում գրեթե չբացահայտվել։ Եվ դուք կարող եք չիմանալ, որ դուք արդեն վարակակիր եք, որ դուք կարող եք վարակել ձեր դիմացինին։ Եվ կրելով այդ դիմակը, առաջին հերթին դուք օգնում եք ձեր դիմացին, որպեսզի նա չվարակվի։ Սա շատ կարևոր է գիտակցել։ Տրանսպորտում, երբ նստած եք երկող կողքի, և այլն, և այլն, և այլն, որպեսի չլինեն տարընթերցուններ, այո, եթե դուք կրում եք դիմակ և ձեր դիմացինը վարակված և փրշտակ կներեք ձեր վրա, բնականաբար կաթիլը կարող է նաև ընկնել աչքի մեջ և դուք նույնպես կվարակվեք։ Ահա թե ինչու լավ կլինի, որպեսի բոլորը կրեն դիմակ, որպեսի նաև պաշտպանեն իրենցից ձեզ։ Եվ դուք ամեն մեկը կրելով դիմակ, առաջին հերթին ոչ թե պաշտպանում եք ինքներդ ձեզ, այլ առաջին հերթին պաշտպանում եք ձեր դիմացինին։ Սրա մասին է խոսքը։ Եթե պահի տակ չունեք դիմակ, այս ամենին կարող է ուղղակի այլ կտորել օգնել, որովհետև այլ բան է ուղղակի պրշտալ կներեք և այլ բան է կտորով այդ պահին ծածկվել։ Նույնպես այդ պահին դուք բավականին օգնած կլինեք ձեր դիմացին։ Սա առաջին։ Եվ երկրորդը, ես կխնդրեի նաև բոլորս շատ և շատ ուշադի լինենք տարեց մարդկանց այս հատվածում, նաև այն մարդկանց, ում հետ մենք ապրում ենք, մեր հարազատներին, ում հետ մենք ապրում ենք ամեն մեկս մեր տանը։ Այն ու ամենայնիվ աշխատեք կոնտակտը կչասնել իրենց հետ, այն ու ամենայնիվ աշխատեք դիստանցիայի վրա շփվել կամ նույնպես շփվել իրենց հետ դիմակով, որովհետև դուք նույնպես կարող եք գաղտնի տանել այդ հիվանդությունը, անգամ չզգալ, որովհետև երիտասարդ եք, բայց իրենց համար այդ հիվանդությունը բավականին բարդ է լինելու։ Եվ պաշտպանել, այսինքն դուք դիմակը կրելով, նաև կպաշտպանեք ձեր
տարեց մարդկանց։ Ես արդեն դիմել էի այս հարցով, եւս մեկ անգամ կխնդրեմ մեր հայրենակիցներին, որպեսի մինիմումի բերեն, տարեց մարդկանց դուրս գալը տանից։ Այսինքն, եթե հնարավոր է ձեր հարազատին, որը գտնում է ձեր տանը, ձեր ծնողներին, որոնք ապրում են այլ տանը, ձեր շենքում ապրող տարեց մարդկանց, որոնք այս պահին չունեն մարդ, որը կարող է իրենց մասին հոգ տանել, խնդրանքս այն է, առաջարկել իրենց, որպեսի գնումները, ամենայն, պարզ հասարակ գնումները իրենց տեղը անեք դուք և բերեք, հա, այդ տարբեր մտերիկներ իրանց, որպեսի իրենք ստիպված չլինեն դուրս գալ, օգտվեն տրանսպորտից, օգտվեն խանութից եւ այլն։ Սա շատ կարևոր է եւ խնդրում եմ եւս մեկ անգամ բոլորս մտածենք մեր կողքիների մասին, մասնավորապես տարեց մարդկանց մասին։ Սա այսպես, ինչը վերաբերում է նիստին, քանի որ ես արդեն նշել եմ, որ քաղաքապետարանը 24/7 ռեժիմով շարունակում է աշխատել, դա հենց այնպես չի, դա իսկապես այդպես է։ Մեր բոլոր աշխատակիցները այս պահին աշխատում են, ես նշել եմ, որ 60-ից և քրոնիկ հիվանդություն ունեցող աշխատակիցներին մենք ուղարկել ենք տուն այն առումով, որ ով կարող է տանից աշխատել, կաշխատի տանից, ով չի կարող, չի աշխատի այս պահին, բայց ռիսկային խմբից հանել ենք իրենց, բայց մնացածը գալիս են, աշխատում են մեր համայնքին պատկանող նաև բոլոր բուժ հաստատություններում մեր բժիշկները, որոնք առաջին ֆրոնտում են, և ես շնորհակալություն եմ հայտնում ամբողջ բուժ անձնակազմին, ոչ միայն համայնքապատկան, այլ Հայաստանի Հանրապետության ամբողջ բուժ անձնակազմին, որոնք այս պահին առաջին ֆրոնտում կռիվ են տալիս։ Նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել Երևանի քաղաքապետարանի, թաղապետարանների և մնացած մեզ պատկանող ՓԲ-ների, ՀՈԱԿ-ների և այլ կազմակերպությունների աշխատակիցներին, որոնք նույնպես այս օրերին իրենց վտանգելով, իրենց առողջությունը վտանգելով նույնպես գալիս են և աշխատում են, որովհետև այդպիսին է հանրային ծառայությունը, համայնքային ծառայությունը, և իզուր չէ, որ սրա անունը հենց ծառայություն է, ոչ թե աշխատանք։ Նաև շնորհակալություն եմ հայտնում մեր ավականու անդամներին, որոնք նույնպես համայնքային ծառայող են և ծառայում են երևանցիներին, ծառայում են Հայաստանի Հանրապետության ժողովրդին և նույնպես այստեղ են։ Այո, կային տարբեր կարծիքներ, անցկացնել նիստը, չանցկացնել, կյանքը շարունակվում է, պետությունը պետք է գործի, և եթե մենք ընտրել ենք այս աշխատանքը, ապա մենք պետք է գիտակցենք, որ մենք պետք է աշխատենք նաև արտակարգ դրությունների ժամանակ և մասնավորապես արտակարգ դրությունների ժամանակ։ Այնպես որ ևս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորին, նաև ձեզ և մնացած անձնակազմին, որ այսօր ներկա են նիստին։